Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Անտապանի մամուլի սրահում ուղևորափոխադրողները հանձինս փոխադրողների միության նախագահ Հրանտ Եղազարյանի հրավիրել են Հրատապ Ասուլիս։ Պարոն Եղազարյան, որն է Հրատապ Ասուլիսի այսօրվա նպատակը, ինչ ունեք ասելու, ինչ հայտարարությամբ եք հանդես գալու։ Ուրեմն Երևանի ներքաղաքային փոխադրումի իրականացնող ընկերությունները ինձ երաշխավորել են իրենց անունից անելու հայտարարություն։ Մինչև հայտարարությունը ուզում եմ ասել մի բան, որ մենք երբեք քաղաքականությամբ չենք զբաղվել և չենք պատրաստվում զբաղվել, և մեր ուրեմն անելիքը ինչ-որ մարդկանց կամ ինչ-որ երևույթների դեմ չի, այլ մեր քայլեր, ինչ-որ մենք անելու ենք, դա միայն ու միայն հետապնդում է ընկերությունների շահերը։ Մենք մեր համար ենք ուրեմն մեր խնդիրներն ենք ուզում բարձրացնենք, ընկերությունները որոշել են վաղը հայտարարել նախազգուշական գործադուլ, որի նպատակն է հրավիրել ինչպես ազգաբնակչության, այնպես էլ քաղաքի իշխանությունների ուշադրությունը բնակավարում տարիներ շարունակ, ավելի հստակ 11 տարի իրենց լուծումները չստացող խնդիրների վրա։ Ուրեմն վերջի անգամ, ինչպես գիտեք, ուղևորցի փոփոխություն եղել է 1996 թվականին, որից հետո ամբողջ համակարգում ամեն ինչի, սկսած շարժակազմի գներից, պահեստամասերի գներից, կենցաղային խնդիրներից, ամեն ինչը, ուրեմն գնացել է թանկացում, ուղևորցը մնացել է նույն 100 դրամը, որը այսօր կատաստրոֆա է առաջացնում։ Մենք ուրեմն անցած տարի հունիսին մի անգամ օգոստոսին դիմումով դիմել ենք վարչապետին, վարչապետը մեր դիմումները հղած նամակները ուղարկել է ինչպես տրանսպորտի նախարարություն, քաղաքապետարան, որից հետո մի անգամ էլ ուրեմն դարձյալ վարչապետին, ազգային ժողովի նախագահին դիմել ենք, որ խնդիրները չեն լուծվում, և գիտեք, անցած տարի դեկտեմբերի վերջին, երբ որ մենք հանդիպեցինք ձեզ մոտ, ուրեմն ես ասացի, որ Աստվածչյանի ձուն գա, քաղաքապետի բախտի ձուն չեկավ, և մենք ինչ-որ ձևով կարողացանք շարունակել սպասարկել մեր ժողովրդին։ Հիմա 100 միկրոավտոբուս արդեն շարքից դուրս է եկել, 100 միկրոավտոբուս արդեն չեն աշխատում, մոտ 400-450-ն էլ պետք է շարքից դուրս գան, նրանք արդեն իրավունք են սպասարկելու։ Այս ամբողջի ֆոնի վրա փակվում են ավտոբուսային ու միկրոավտոբուսային երթուղիները։ Ինչ է լինելու մենք չգիտենք, դրա համար մենք ոչ մի ձևով չենք կարողանում հանդիպել ոչ քաղաքապետին, ոչ քաղաքապետի տեղակալին, ոչ մեկը մեզ ոչինչ չի ուզում ականջալուրին, թե այս մարդիկ խնդիրներ ունեն, և այդ մարդկանց խնդիրները պետք է ինչ-որ ձև լուծել։ Մենք ամենևին էլ կողմ չենք, ուղևորցի բարձրացմանը, գների բարձրացմանը չէ, թող մեզ դոտացիա տան, լրավիճար կատարեն, և մենք շարունակենք աշխատել։ Մեր համար բոլորին նշանակություն չունի, թե ինչ աղբյուրից կկատարվի լրավիճարումը, մենք, դա մեր խնդիրը չէ։ Բազմաթիվ ուրեմն հարցեր կան, որոնք կուտակվել են, ու փոխադրողներին այսօր դրել են մի իրավիճակի մեջ, որ կամ ուրեմն կամաց-կամաց կոչնչանան նրան, հերթով ընդ որում ասեմ, որ փոխադրող ընկերությունների թիվը նույնպես պակասել է, հա, պետրոք, կամ կոչնչանան, կամ չգիտեմ ինչ կլինի դրանց հետ, սակայն լուծում, որպես այդպիսին, լուծում չկա, ինչու չկա, որտեղ գուցե ես սխալվում եմ, բայց մեր լիգիտիմ ընտրված ընկերները ցավոք սրտի կոմպետենտ չեն, և չեն ուզում լսել, թե այդ խնդիրների լուծման ճանապարհները ինչպիսին են։ Պարոն Եղազարյան, փաստորեն վաղը նախազգուշական գործադուլ է լինելու։ Իսկ որ երթուղիներն են պատրաստվում այդ։ Չենք ուզում հրապարակել, դա, հա, չենք ուզում հրապարակել։ Իսկ դա միայն ավտոբուսներն են լինելու, թե նաև միկրոավտոբուսները։ Եվ ավտոբուսներ, և միկրոավտոբուսներ։ Եթե հարցեր ունեք։ Մենք վաղը չենք աշխատելու։ Նախազգուշական գործադուլ։
այդ դարանությունը դա է, մենք վաղը չենք աշխատելու։ Եթե այլ հարցեր կան։ Կընդունենք, կլսեն, կասեն, լուծում կտան, մենք այդ լուծման հետ հաշվի կնստենք, կհավատանք այդ լուծումներին, շարունակենք աշխատել, չենք հավատա, շարունակենք չաշխատել։ Ինչ խնդիրներ են կուտակված, որ դուք չեք տեսնում դրանց լուծում, որոնք են հրատախնդիրներ, որոնք ստիպում են ձեզ հենց վաղը գործադրել։ Եվ ինչու հենց վաղը։ Այսօր, ուրեմն, ուղևարձը մնացել է 100 դրամ, իրական նրա թիվը պետք է լինի 200 դրամ։ 200 դրամ, ինչպես կլինի 200 դրամ, ուղևորը կտա, թե կառավարությունը կսուբսիդավորի, ոչ մի տարբերություն չկա մեզ համար, որ տարբերակին կուզեն թող գնան։ Երբ որ այն ժամանակ մենք ասում ենք 150 դրամ, այն պատահական չենք ասում։ Մարդիկ բերել են, ուրեմն հսկայական ծախսեր են արել մարդիկ, միլիոն դոլարի մասին է խոսքը։ Ավտոբուսներ են ձեռք բերել։ Ավտոբուսներ, շարժակազմ են ձեռք բերել, որպեսզի շարունակեն փոխադրումները, որովհետև իրենց հույսով, հույս են տվել, որ ուղևարձը դառնալու է 150 դրամ։ Ավտոբուսները բերել են, մի պատկերացնում եք, մի միլիոն փող են տվել, մի միլիոն 200,000 պարտք են, մի միլիոն նախնական վճար գումարը վերցրել են, այսօր մի միլիոն 200,000 պարտք են։ Ձեր պահանջը, որ դառնա 200 դրամ, ճիշտ ենք հասկանում։ Մեր պահանջը այն է, որ կատարվի լրավճար։ Մենք ամենևին չենք ասում, թե ուղևորից վերցրեք այդ փողը, լրավճար տվեք։ Իսկ երթուղային տաքսիների վիճակի մասին ինքներդ էլ գիտեք, քանդվող, որ մի կերպ տեղաշարժվող շատերը վարորդների վարելի մասին էլ չենք ասում, բոլորս օգտվում ենք, այսինքն ինչ է կատարվել այդ ոլորտում, որ դրա դիմաց ուղևորը ավել վճար է ավտոբուսների մի կողմ։ Տեսեք, ստացվում է սենց մի շրջան, փակ շրջան, հա, քիչ եք վճարում, չեք սարկում, չեք սարկում, քիչ եք վճարում, կարամի 7 անգամ կրկնել սա, հա, երբ որ ուղևարձը 100 դրամ էր, տեսակ որ մարդիկ այդ 100 դրամի ուղևարձի պայմաններում գնացին, գազելներ բերեցին, այն ժամանակ դա ռևոլյուցիոն ճանապարհ էր, բերեցին գազելներ, բերեցին ավտոբուսներ, հասավ մի պահի, երբ որ արդեն ուղևարձը ավելի սկսեց քիչ լինել, հասույթը ավելի ցածր մնաց, քան թե ուրեմն այն գումարը, որ պետք է իրանք ակնկալեին, վերջ դա բիզնես է, չէ, ուրեմն իսկ բիզնեսը նախատեսում է նախ շահույթ, հա, երբ որ շահույթը դառա բացական նշանով, այսինքն բնաս, հա, ուրեմն արդեն սկսեցին չբերել, ինչ-որ եթե չեն բերում, չի թարմացում շարժակազմը, հա, այն եղածը հնանում է, եւ մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Ձեր խնդիրը ո՞ւմ է ուղված, կառավարությանն է կողմ։ Մեր խնդիրը ուղված է պատկան մարմինների, ինչպես կառավարությանը, այնպես էլ քաղաքապետարանին։ Իսկ դուք իրենց դիմել եք նախապես, որ մերժեն չեն, ձեզ հետ չեն գնացել։ Դարձյալ ձեր ուշանալու հետևանքով չեք լսել, ես ասացի, որ մենք դիմել ենք և վարչապետին, և քաղաքապետին, և տրանսպորտի նախարարին, և ազգային ժողովի նախագահին, սակայն սայլը դեռ տեղից չի շարժվում։ Լրագրողը հարցում է։ Համեցեք, ոնց ասել վաղակլինի նախնական այսպես գործադուլ, իսկ ավելի այսպես լուրջ քայլեր լինելու է։ Դա կախված կլինի վաղվա վերաբերմունքից։ Ենթադրենք, եթե չի արձագանքում քաղաքապետարանը։ Չի արձագանքում, չեք աշխատի։ Իսկ ինչ մասշտաբով է լինելու դա մոտավորապես։ Փոխադրողները տրամադրված են նախնական նախազգուշական գործադուլից հետո դուրս գալ աշխատանքի, եթե կլինի արձագանք, եթե չեղար արձագանք, շարունակեն չաշխատել։ Հիմնականում խոսքը ներքաղաքային տրանսպորտի մասին է։ Այո։ Իսկ նոր ցանցը որ լինի ամեն դեպքում, որը դեռ ինչպես կանալացնում։ Լավ, օտար բառացնա, պանացեա, հա։ Նոր ցանցը պանացեա չի, բայց որ ուրիշ որակ ստեղծվի, որակական ուրիշ հարթության մեջ կհայտնենք, որովհետև այսօր ես գիտեմ, դուք այսօրվա ցանցի որքանով եք ծանոթ, հա, ով ոնց գծել է ժամանակին, ով ոնց գծել է, այն ցավոք է, այն վատ գծած է, բառատրից էլ առաջացել է, ով իր գիծը ոնց գծել է, այնց համաձայնվել են, այնց շարունակում են աշխատել, հա, այս ցանցը, որ վերանա, ես ստեղծի նոր ցանց, եւ այդ ցանցը իր մեջ չի նախատեսելու միկրոավտոբուսներ, լինելու են մեծ, ավելի մեծ տեղատարողության ավտոբուսներ, կլուծվի այդ հարցը մասամբ, որտեղ ես չեմ կարող ասել, արդեն չեմ կարող ասել, դա կլինի 100 դրամանոց, 112 դրամանոց,
149 դրամանից չեմ կարող ասել, բայց որ դա կլինի մաքուր, շատ մաքուր, որտեվ ուղևորը չի վճարելու վարորդին, այն կասկածները, որ այդ գծաֆերերը սափրած գլուխներով հաստավից, այդպես բաներ չի լինի, նրանք կվճարեն ուրիշ վայրերում և էլեկտրոնային տարբերակով կֆիքսեն իրենց ներկայությունը տվյալ շարժակազմում։ Այդ մաքրվելուց հետո խնդիրները էլի կլինեն խնդիրներ, բայց այդ խնդիրները արդեն ավելի փոքր կլինեն և ժամանակի ընթացքում դրանք ավելի հեշտ կլինեն լուծելը։ Հետաքրքիր, եթե հարց չկա, կներեք, էլի։ Ամեն դեպքում, երբ որ փորձեցին տեսախցիկ տեղադրել, որով պետք է վերաբերենք, բոլորս ուղևորներ ենք և տեսնում ենք հեռախոսից կպած վարորդներ, որոնք մեկը մյուսի հետ ճշտում են, ով ուր հասավ, ինչքան ծխել է, չենք ասում զգուշացումներից և այնց հետո, և փաստորեն նաև չի վերահսկում, թե վարորդները ինչքան շարժ ունեն, որտեղ իրենց վրա այդ բավականին նորական մեծ գումար կա, 16,000, եթե չեմ սխալվում և այլն։ Ես դա լսել եմ, որպես և ուղևոր, հիմա հետաքրքիր է, այդ ներքին խնդիրները լուծելու փորձ արվել է, որ հետո միգուցե խնդիրը ներսում է, որ վերահսկվի ու այդքան էլ բան չի։ Ինձ կներեք, տեսախցիկները տեղադրեցի։ Առարկում էին վարորդները, չէ, ուզում ուղևորներն ուզում էին։ Կոնկրետ հարց, չէ, ներեցում։ Չէ։ Երբ որ ավտոբուսը իր անվատողերը փոխում է, դրա համար ուղևորի կարծիքը պետք է, բնականաբար ոչ, անվատողերը մաշվում են և պետք է փոխարինվեն։ Հիմա տեսախցիկ դնելու ժամանակ նախ պետք է, որ դա էլ ուղևորի խնդիրը չի, դրանով ուղևորի վիճակը չի լավանալու, չի վատանալու, մնալու է նույնը։ Ուրեմն տեսախցիկը տեղադրելու ժամանակ վարորդներին պետք է հարցնեն, թե չհարցնեն։ Եթե կա որոշում։ Խնդիրը, չէ, տեսեք, ես հենց այդպես ոչինչ չեմ ասում։ Դրա համար հարցը, իսկ տեղադրեցին տեսախցիկները։ Տեսախցիկները չտեղադրեցին։ Ոչ թե նրա համար, որ վարորդները թալան են անում։ Պետք է ոչ թե սկսեին տեսախցիկներ տեղադրելուց, պետք է այդ վարորդների համար տարական պայմաններ ստեղծեին գոնե վերջնականգերներում, որոնք իրենց պետքերը հոգան վերջնականգերներում, այս րանից են, այսինքն ոչ թե մարդու համար ենք մենք հոգում, այլ երևույթը տեսնելու համար ենք հոգում, դրանք էլ ինչ ենք համաձայնվում։ Եվ արդյունքում եղավ այն, ինչ որ դուք տեսաք, ոչ մի տեսախցիկ չտեղադրվեց, դա նրանից չէր, որ այդ անձինք նա ինչ որ պլանը հասնում է, ինձ իրենց պլանը ուծում է։ Այդ տեսեք, այն երկրորդ տարբերակի դեպքում, երբ որ կանցնենք էլեկտրոնային եղանակին, որպեսի խնդիրներ չի լինի, և կուզես քանի հատ կուզես տեսախցիկ շարի։ Տեսախցիկ տեղադրելու հիմնական պատճառն է, որ ինչ որ տեղից նամակ էր ստացվել, որ ավտոբուսներում վխտում են գրպանահարդները, դեպքում ինձ բացատրեք, չէ, վատ բան է դա, ինձ բացատրեք, միայն վարորդի գլխի վերևում դրած տեսախցիկը այն վերջի գրպանահարդին ոնց տեսնի, խնդիր է, չէ, այսինքն ոչ թե դա, այսինքն գրպանահարդին փնտրելու համար պետք է մի քանիսը լինի մի ավտոբուսի մեջ։ Կներեք, վաղ որ դուք ցանկանում եք անել գործադուլ ուղված իշխանություններին և նրանք ովքեր պատասխանատու են այդ հարցին, բայց վաղը տուժելու են այդ գործադուլի արդյունքում շարքային քաղաքացիները, և եթե դուք ցանկանում եք, որ վարձը լինի, փոխադրման վարձը լինի 200 դրամ, դա ևս անմիջապես կարադառնա, ազդում է քաղաքացիների վրա, այստեղ ո՞րն է ձեր, մենք չենք իրացնում։ Առաջինը, առաջինը մենք չենք ասում, որ պետք է դա ուղևորը վճարի, մենք ասում ենք փոխհատուցում տվեք։ Մեխանիզմ ունեք։ Փոխհատուցում տալու իհարկե, շատ պարզ, մեքենան կամ ուրեմն իրավարած կիլոմետրից, կամ աշխատած ժամից, թիվ, մենք այդ թիվը թվերը բոլորը գիտենք։ Ինչ առաջարկեք ներկայացրել։ Դե չեն ընդունել այդ առաջարկերը, տեսեք, օրինակ ասեմ, մեզ պիսի մի առաջարկություն ունի, բան խնդիր ունենք, ապահովագրական ընկերությունները, ընկերության 20 վարորդներից, եթե մեկը վթար է տալիս,
այս ուրեմն մինուսը կամ մալուսը տարածվում են ամբողջ 19-ի վրա։ Բայց այդ մեկն է, այդ մոզին մեկն է, այն մնացածը նորմալ են։ Ինչու՞։ Ինչու՞։ Պատասխան չկա, որտեղ իրենք, գիտեք, երբ որ մարդը ինքը իր համար է գրում կանոնադրություն, ինքը այնպիսի կետեր է գրում, որ ինքն օգուտ լինի։ Մեզ համար ցավոք սրտի, մենք չենք գրել մեր աշխատավիճ ձևը, մենք չենք որոշել մեր ուղևարձը, մեզանից դուրս է որոշվել, հասկանում եք տարբերությունը։ Հիմա ապահովության ընկերությունները իրենք իրենց համար կանոնադրություն են գրել, երազանց, ոչինչ չունեմ ասելու։ Բաղա դուք տաքսի ծառայությունը լավություն եք անում, խոսքով մի օրը, որ չկա ոնց ստիպած օգտվեն։ Չէ, գիտեք ինչ, եթե պետք չեն կանոնավոր փոխադրումներ, ուրեմն կհանենք դրանք, թող տաքսի ծառայություններից օգտվեն մարդիկ, ոչ մի խոսակ չեն այլ ոչ մի։ Ինչպես ստիպած են օգտվելու, չգիտեմ, չգիտեմ, ասեմ, գիտեք ինձ ասում եք մի բան, որի համար ես չեմ կարող ասել, դա ճիշտ է, սխալ է, ինչպես կլինի։ Ասենք տաքսի ծառայությունը, պետք է օգտվեն տաքսի ծառայությունից, եթե սրա լուծումը այն է, որ օգտվեն տաքսի ծառայությունից, թող օգտվեն տաքսի ծառայությունից, դուք եք առաջարկում։ Իհարկե։ Նոր ցանցի պարագայը, ինչպես ես ինձ լավ չեմ պատկերացնում, բայց նոր ցանցի պարագայը, այդ մարդիկ, ովքեր որ ներդրել են պատարալ միլիոններ, ինչպես դուք ասացիք։ Մնալու են ցանցում։ Նրանց կներգրավեն այդ ցանցում, խոսքը վերաբերում է միայն ավտոբուսներին, նրանց ներգրավեն նույնպես այդ ցանցում, եւ այնտեղ տեղադրման խնդիրներ կան, տուրնիկետ եւ այլն, ու խնդիրը կվերջանա դրանով։ Ընդ որում, դա կարելի է անել ապառիկ, որ փոխադրողի վրա ծանր չնստի, կամաց-կամաց վճարելու պայմանով։ Պարոն Եղազարյան, վաղը նախազգուշական գործադուլ, իսկ եթե այսօր այս մամլո ասուլիսին լինի ինչ-որ արձագանքներ։ Եթե լինի արձագանք, եթե հրավիրեն, ընկերներն էստեր ներքևում սպասում են փոխադրողները, եթե լինի արձագանք, ուրեմն բնականաբար մենք այս ժողովրդի թշնամին չենք։ Հասկանեք, ցավը ճիշտ հարց եք տալիս, այնպես են ներկայացրել, որ փոխադրողները ժողովրդի թշնամին են, ոչ, փոխադրողները ժողովրդի ամենամեծ բարեկամներն են, որ 11 տարի կես գնով փոխադրումներ են կատարվում։ Հիմա եթե կլինի արձագանք, մենք կգնանք, խնդիր չունենք մենք, խնդիր չունենք, կգնանք այդ մարդկանց հետ կնստենք, կխոսենք, եթե իրենց այն ինչ որ իրենք կառաջարկեն մեզ, կընդունենք, ոչ բան չի լինի, մնացած ընկերներին մեր կզգուշացնենք, որ իրենք առավոտյան նորմալ իրենց աշխատանքը կատարեն։ Եթե լրագրողները այլ հարցեր ունեն։ Ուղղակի շարունակությունը, եթե ոչ նախազգուշականից հետո ինչ սպասել։ Նախազգուշականից սպասել դարձյալ գործադրություն։ Եվ այնքան ժամանակ միջև։ Երբ որ մեր շատ հարգելի վարչապետը հանդիպեց նախկին նախագահի հետ, հիշում եք որքան տևեց։ 3 րոպե երևի։ 5 րոպե մաքսիմ։ Չէ, երբ նստել կանգնել է հետ աշխատ 5 րոպե։ Տեսնում ես չի լինում, որտե չեն աշխատ, չէ, ամբողջ հանրապետությունը կանգնած է, չի լուծվում հարցը։ Մենք էլ ցավոք սրտի եկել ենք նույն վիճակին, գրում ենք, խնդրում ենք, հարցնում ենք, պատասխանում ենք, նորից ենք գրում, նորից ենք, ոչինչ չի փոխվում, ի՞նչ պետք է անենք։ Ունեք առաջարկություն, հաճույքով կլսեմ ձեր առաջարկությունները, եկ փոխանցեք ընկերին, եթե ունեք նման առաջարկություն, հաճույքով։ Մենք լեմասում այս ազգի, այս քաղաքի ազգաբնակության թշնամին չենք։ Եթե լրագրողները այլ հարցեր չունեն, փաստորեն են այսօրվա հայտարարության և այս ասուլիսի հիմնական նպատակը գործադուլի մասին տեղյակ պահելն էր, վաղ նախազգուշական գործադուլ, և չի ասվում, թե որ ավտոբուսները պետք է կանգնեն և որ միկրոավտոբուսները, դրա մասին չեք հայտարարում, այսինքն առավոտյան պարզ կլինի։ Ինչ չեմ ասել, այսինքն չգիտեն կարող թե վաղ տեղյակ չի։ Այսինքն ինչ կարելի սպասել, կոլապսը լինելու քաղաքում, ինչ չեմ ասում։ Վաղը Երևան։ Այսինքն լինելու է գործադուլ, բայց որ երթուղիները, որ ողջները դրա մասին չի խոսում, չի ասում։ Մարդիկ ասում չենք աշխատելու։ Հիմա մարդիկ կարող ասեն չեն աշխատելու, ուրեմն 3 ժամ հետո դուրս գան աշխատանքի։ Մարդիկ կարող ասում չէ, ընդհանրապես չենք աշխատում, չենք տեղավորվում այդ հասույթի մեջ, հաստացած հաճույքը։ Փոքր ժամանակ մենք ունենք,
կապլոկա բառն չեմ սիրում կոպեկ էին մի որ տակը ցակը ես հաբերես դես բան չի մնում տակը հարկեր դուք եք տալիս են մեր ընկերներին չեն ապահովագրում արդեն այնքան գումարը մեծ է դարձել մի խոսքով վաղը ոտքով ենք աշխատանք է գնալու կամ տաքսի ծառայություններից է կողոշվել արդեն դա հետևենք զարգացումների շնորհակալություն պարոն Եղազարյան ես ինձ շատ շնորհակալ արագ արձագանքներ առաջացած